Հայաստանի պաշտպանության նախարարությունը այսօր հերքել է Բաքվի պնդումները, թե հայկական զինուժը գնդակոծել է ադրբեջանական դիրքերը։ Ավելի վաղ ադրբեջանական կողմը հայտարարել էր, թե Հայաստանի զինված ուժերի կողմից երկու անգամ գնդակոծվել է Լաչինի միջանցքում ընկած Մինքենդ գյուղի դիրքերը։ Ըստ ադրբեջանական կողմի, նրանց դիրքերը գնդակոծվել են նաև Լեռնային Ղարաբաղի տարածքից, մեջբերում են։ Ռուսաստանցի խաղաղապահների ժամանակավոր տեղակայման վայրից 7 անգամ կրակել են Թերթերի, Աղդամի, Խոջավենդի ու Խոջալույի շրջաններում գտնվող ադրբեջանական դիրքերի վրա, հայտարարել է Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը։